5 մեքենա, որոնք բառացիորեն կապրեն իրենց տիրոջից ավելի երկար, եթե ժամանակին սպասարկեն։ Հինգերորդ տեղ՝ Hyundai Sonata, կորեական բիզնես կլաս, որը վաղուց ապացուցել է իր հուսալիությունը։ Հարմարավետ սրահ, շարժիչ, որը հանգիստ կարող է անցնել 300 000 կիլոմետր եւ նույնիսկ ավելի։ Չորրորդ տեղ՝ Kia K5, արդեն վստահություն ներշնչող մեքենա։ K5-ը այն մեքենան է, որը վաղուց ապացուցել է, որ ոչ միայն ունի ժամանակակից արտաքին, այլ նաև երկար օգտագործման ժամանակ քեզ չի դավաճանի ու կարդարացնի իրեն։ Իսկ վերանորոգումը շատերի կարծիքով թանկ է, բայց իր դասի մեքենայի համար բավականին հասանելի եւ մատչելի։ Երրորդ տեղ՝ Toyota Camry։ Սա այն մեքենաներից է, որի պարագայում տարեթիվը բացարձակ էական չէ։ Լինի 15, 20, թե 2012 թվականի արտադրության, սա այն մեքենաներից է, որի հիմնական ուժը իր մեխանիկական հուսալիությունն է եւ որը վաճառում են ոչ թե որովհետեւ փչացել է, այլ ուղղակի նոր մեքենա են ուզում։ Երկրորդ տեղ՝ Toyota Corolla։ Պարզ, հասկանալի ու անմահ։ Նրա հիմնական փիլիսոփայությունն է գնալ, երկար գնալ, էժան սպասարկում, մատչելի պահեստամասեր եւ հուսալիություն։ Ահա թե ինչու են ամբողջ աշխարհում ընտրում հենց Corolla։ Եվ իհարկե պատվավոր առաջին տեղը Lexus RX 350 3,5 լիտր շարժիչ։ Եթե կա աշխարհում մի մեքենա, որը համատեղում է միաժամանակ հուսալիությունը, երկաթյա ամրությունը եւ հզորությունը, ապա դա Lexus RX 350-ն է։ Հանգիստ աշխատող շարժիչ, բարձր կոմֆորտ եւ իհարկե ամուր փոխանցման տուփ։ Մեքենա, որը կանցնի 100 հազարավոր կիլոմետրեր առանց լուրջ խնդիրների։ Իսկ դու ինչ մեքենա կավելացնեիր այս ցանկում։ Գրիր մեկնաբանություններում։